tarih kalan bazı ama zaman kalan. O vardır yanmışsın. Ben niye gelmedim? O ben beri iki saati koydum. Yevrin Ahagan, Samana Duruçan Hamacan, Paro ve Hilav Merun Şımı. Ուրեմն գնդակա հարության դատապարտված կամ ծնվա դատապարտված մարդ։ Դա տեղի է ունեցել Ռոբերտ Քոչարյանի դուրս, այո, բայց ստեղ իրականում ակնհայտ խախտվել է սահմանադրությունը, այսինքն ինչ է տեղի ունեցել, ոչ թե ներում է շնորհվել, այլ փոխարինվել է մի պատշաճափը այլ պատշաճափը, այսինքն գնդակա հարությունը ծնվա բանտարկություն, սա օրենքի խախտում է, որը կատարվել է նախագահի կողմից, Ռոբերտ Քոչարյանի կողմից։ Հիմա այս սխալը պետք է ուղղել, որովհետև դատավճիռ փոխելու իրավունք ունի միայն դատարանը, այլ ոչ թե նախագահը։ Եվ նորից եմ կրկնում, ծմա բանտարկություն տալ այն մարդկանց, որոնք դատապարտված են եղել գնդակահարության, դա օրենքի խախտում է։ Ծմա բանտարկությունը ոչ մի բանով չի տարբերվում գնդակահարությունից։ Էլ առավել, եթե գնդակահարության ժամանակ մարդուն միանգամից կյանքից զրկում են, հա, տվյալ դեպքում ամբողջ կյանքում տանջելով են կյանքից զրկում, ինքը ծմա հասկացողությունը ինչա, միչև մահը պետք է բանտարկված լինի, ասեք խնդրեմ, որն է ավելի մարդասիրական, տանջելով մարդուն սպանել, թե միանգամից գնդակահարել։